Էս վերջերս էլ մեջտեղ անգել արհեստական բանականությունը։ Հրաշք կա, հրաշք կա։ Ինչ ասում ես, ընդեղից մեկը հեքիաթներում ջինն էր, չէ՞, տեն ջինը հայտնվում էր շշից, սկսում էր ինչ ասես անել, հիմա էլ արհեստական բանականությունը այդ ջինն է դառնել, ինչ ասում ես, պատասխանը տալիս է։ Հրաշք կա, հրաշք կա։ Բա ինչ տարբերություն Քրիստոսի գործած հրաշքների եւ այսօրվա հրաշքների մեջ։ Մի տարբերություն եմ տեսնում։ Քրիստոսը հրաշքը գործում էր նրա համար, որպեսզի մարդը հավատա Աստծուն եւ փրկվի։ Այսօրվա հրաշքների մեծ մասը, գերակշիռ 90%-ը մարդուն Աստծուց հեռացնում են։ Նրա համար չեն գործում, որ մարդը հավատա ու փրկվի։ Նրա համար են գործում, որ մարդը Աստծուն չհավատա։ Որ մարդը հեշտությունների հետևից ընկնի, որ մարդը հաճույքների հետևից ընկնի, որ մարդը փափկա կենցաղ ապրի, որ մարդը գործ չանի, քրտինք չթափի, իսկ Աստված Ադամին ասեց. «Օրվա քրտինքով ուտես օրվա հացդ»։